Պարոն Սարգսյան, այստեղ եք։ Ես ուրախ եմ, որ ձեր քեռին լավ է, բայց ես նման զարմիկ ունի, տեղը տեղին տենդերներ ա բաժանում, խի պետք է վատ լինի։ Շատ ուրախ եմ, որ լավ է։ Հարցում եք իմ ամուսինը ինչպես է։ Շատ լավ է իմ ամուսինը։ Միայն ուզում եմ հասկանալ, իմ հնչեցրած մեղադրանք քննադատությանը դուք ինչով եք ինձ պատասխանում։ Ես ասում եմ, դուք համայնքի ղեկավար եք եղել եւ ձեր ղեկավարման ժամանակահատվածում ձեր քեռին տենդերներ ա ստացել։ Դուք ինձ ինչու եք մեղադրում։ Իմ գործողությունների կամ կանդրադառնամ, իմ ընտանիքի անդամների կողմից իրականացված որ գործողությունն է ապօրինի կամ շահերի բախման տիրույթում։ Եթե որևէ անօրինական գործողություն ես կամ իմ ընտանիքի որևէ անդամ իրականացրել է, բայց այդ դատախազությունը ինչով է զբաղված, 5 տարի շարունակ ոնց հնարավոր է քրքրել են։ Ուզում եմ հասկանալ ձեր հնչեցրած հարցադրումների ելակետը ո՞րն է, որ ես որևէ հակաօրինական գործողություն եմ իրականացրել, բնականաբար ոչ։ Պոպուլիստական հայտարարությունը եկել ստեղից անում եք, բայց քանի որ նաև այսպես ընդգծված հարցադրումներ են, ես հարկ եմ համարում նաև դրանց անդրադառնալ, չնայած կարծում եմ, որ մեր ժողովուրդը արժանի է, որպեսզի ավելի քաղաքական բնույթի հարցադրումներ հնչեցվեն եւ պատասխաներ, բայց եւ այնպես ես այս տարիներին հասկացել եմ մի բան, որ եթե որևէ հարցադրում բաց ես թողնում, դա հետո այսպես կուտակում է, ինչպես օրինակ Հեկի հարցով։ Հեկը 5 տարի հետ է կնգել, պարոն Սարգսյան։ 5 տարի այստեղ ասել են Աննա Գրիգորյանի հեկը, Աննա Գրիգորյանի հեկը, Արտուր Հովհաննիսյանի հետ էլ հիմա դատվում եք, ինչ եք եկել, նոր բան եք ուզում հայտնաբերել։ Նոր բան եք ուզում հայտնաբերել։ Ընդ որում ոչ թե ձեր կառավարությունը թույլ չի տվել, որ մենք հեկ կառուցենք, այլ ես ուղղակի 50% իմ մասնաբաժինը վաճառել գնացել եմ։ Հիմա չգիտեմ, այդ հեկը կառուցված է, կառուցված չի, process-ի մեջ է, process-ի մեջ չի։ Եկել ինչ եք ասում։ Կամ ասում է Աննա Գրիգորյանի ամուսնու ընտանիքը պատմամշակութային արգելոց թանգարանից տարածք է վերցրել, այնտեղ սքո սրահ է բացել։ Պարոն Սարգսյան, դուք այդ տարածքը տեսել եք Ուրախ Հարամանյան Նարեկը։ Ինքը հո կապանից է։ Գոմ է եղել այդ տարածքը։ Չնայած պատմամշակութային արգելոց թանգարանն է պատկանել։ Քաղաքի ծայրամասում գոմ հիշեցնող տարածք է եղել։ Իմ ամուսնու ընտանիքը պայմանագիր է կնքել 4 տարով, ներդրում է իրականացրել, խոշոր ներդրում է իրականացրել։ Դարձել է սքո սրահ առաջինը կապանում։ Կապանցին չի ունեցել։ Հիմա ուզում եմ ասեմ, տեղ ինչու եք մեղադրում, որ մենք գոմ հիշեցնող տարածքում ներդրում ենք իրականացրել, պայմանագիրը սպառվել է, հետո դիմել ենք ընդ որում չեն էլ ավելացրել պայմանագիրը։ Այդտեղ հակաօրինական ինչ կա, ես ուզում եմ հասկանալ, էլի։ Ի վերջո հարցադրումներ հնչեցնում եք, պետքա որևէ տրամաբանություն ունենա, թե չէ։ Range Rover-ի հետ կապված, Աստվածին։ Այդ մեքենան երևի իմ ամուսինը ունեցել է, երբ ես իրեն դեռ չեմ էլ հանդիպել, հավանաբար 20 տարի առաջ։ Իմիջայլոց ոչ թե կանաչ է, կապույտ գույնի է, այդ այո, հիմա հանգիստ քշում եմ, երբեմն իմ ամուսինի հետ մեքենան որևէ խնդիր չկա, եկել ինչից եք խոսում։ Պարոն Սարգսյան, բարեկամաբար ձեզ հորդորում եմ, ավելի կարծում եմ ձեզ համար ավելի նախընտրելի կլինի խոսել կոկորդիլոսների մասին, այդտեղ դուք հաստատ ավելի բովանդակային եք եւ ավելի հետաքրքիր։